Ճիշտն ասած, շատ կցանկանայի այսօր, հարգելի բարեկամներ, զրուցեինք Նարեկացու խորիմաս փիլիսոփայության մասին, Քուչակի հեթանոս սիրո մասին, մեր հոգեպարար զգացմունքների ակումբ դուդուկի մասին, Արամ Խաչատրյանի մասին, Արև նկարող Մարտիրոս Սարյանի մասին, բայց ստիպված ենք խոսել այսօր աղբի մասին, աղբի, որ պարզապես խեղդում է մեզ արդեն։ Իդեպ, 318 տարի առաջ, 1699 թվականի ապրիլի 9-ին, Պյոտր առաջինը արքայական կարգով դուրս եկավ Կրեմլից և հանկարծ կարգը կարգի անիվը ընկավ մի փոսի մեջ, երբ որ կարգը կանգնեց և ցարը կարեթի լուսամուտից նայեց, թե ինչ է պատահել, տեսավ, որ ընկել է աղբով լիքը մի փոսի մեջ, անմիջապես կարգադրեց իրեն թուղթ ու գրիշ տալ և Ռուսաստանի պատմության մեջ առաջին անգամ հրամանը տվեց, որ նրանք, ովքեր աղբ կթափեն, պետք է 100 հարված ստանան, մտրակի գանահարել է պետ նրանց և տուգան են, իսկ եթե աղքատ մարդ է, չի կարող այդքան մեզ տուգանք մուծել, ապա նրան պարզապես մի ամսի չապ պետք է ձրի աշխատեն ամենատաժանակիր աշխատանքի մեջ։ Այդ ավանդույթը շարունակվում է այսօր Ռուսաստանի ֆեդերացիայում, օրինակ, աղբը փողոցում գցելու համար սահմանված է ֆիզիկական անձանց համար մինչև 5000 ռուբլի տուգանք, դա մոտավորապես 40000 դրամ է անում, պաշտոնավոր անձանց համար սահմանված է մինչև 40000 տուգանք, իսկ եթե իրավաբանական անձինք են այդպիսի կարգազանցություն անում, ապա տուգանքը կազմում է 200000 ռուբլի տուգանք։ Դուք պատկերացնում եք, ինչ հետաքրքիր բան է, որ սովորական, այսպես ասենք, շարքային քաղաքացիների տուգանքը և պաշտոն ունեցող անձանց տուգանքը տարբերվում է։ Պարզվում է, որ Ռուսաստանը միակ չէ, աշխարում այդ փորձը կա, քիչ հետո կզրուցենք, նաև թույլատրել է Ռուսաստանը, որ յուրաքանչյուր քաղաք իր տուգանքները դրի, բայց ոչ ավելի պակաս, քան պաշտոնապես ընդունված է, օրինակ Կազան քաղաքի քաղաքապետը որոշել է, որ իրավաբանական անձինք մինչև 50000-ից 200000 ռուբլի պետք է տուգանվեն աղտոտելու համար շրջապատը, պաշտոնավոր անձինք մինչև 30-ից մինչև 50000 ռուբլի, իսկ ահա ֆիզիկական անձինք, շարքային քաղաքացիները այդ զանցանքի համար պատժում են 2000-ից մինչև 5000 ռուբլի տուգանքով, և շատ ճիշտ են անում։ Մեզանում չգիտես ինչու ընդունված է բարեկամասեր, բարեկամեցողության այն զգացմունքները, որ մենք տածում ենք կարգազանցների նկատմամբ, նրանց նկատմամբ, ովքեր անարգել աղտոտում են շրջապատը։ Պատկերացրեք, եթե մեկը գալիս է ձեր տուն հյուր, հարևան լինի դա, ծանոթ թե բարեկամ, և սկսի ձեր տան մեջ աղբ թափել, արևածաղկի սերմ ուտել կլեպները շպրտել հատակին, կոթուկը հանգցնել հատակի վրա ոտքով տրորելով կամ առած տրորելու, կվիրավորվեք, չէ։ Հապա ինչու չենք մենք վիրավորվում և կարգի հրավիրում նրանց, ովքեր աջ ու ձախ աղտոտում են շրջապատը։ Գերմանիայի եղած ժամանակ իմ ընկերներից մեկը հայկական սովորությամբ, իսկապես դա ցավոք հայկական սովորություն է, ծխախոտի կոթուկը գցեց Խաչուղու, քաղաքի մեջ չէինք, դրսում էինք, Խաչուղու եզրին, մոտեցած գերմանացին, ինչ-որ բաներ խոսած և թարգմանի չթարգմանեց, շատ հետաքրքիր բան ասաց այդ քաղաքացին, գերմանացին, նա ասաց, ես իմ աշխատավարձից աշխատում եմ, հարկ եմ մուծում, որպեսզի այստեղ մաքուր լինի, որ դուք գաք այլ տեղերից, մաքուր ճանապարով գնաք, որ ես անցնեմ մաքուր լինի, ինչու ես հարկ եմ մուծել, ծախս եմ արել, որ ես մաքուր պահեմ իմ երկիրը, դուք գալիս եք աղտոտում եք։
դրանից ավելի ինստրումենտացի ակշական բան հասկացող մարդու համար լինել չէր կարող։ Համաշխարհային պրակտիկայում վաղուց ի վեր կիրառվում է տուգանքների չափը և շատ ճիշտ է արվում։ Սինգապուրում օրինակ $750 արժին տուժը, վարչական այդ տուժը։ Սեուլում 6.2 միլիոն դոլար տարեկան Սեուլի բյուջետը, բյուջեն, ահա 6.200.000 դոլար գոյանում է ահտափողներին տուգանելու հաշվին։ Քիչտիպ չի, չէ։ Այսինքն թե կան երկրներ և քաղաքներ, որոնք շատ խիստ են վերաբերվում դրան։ Գերմանիայում սովորական թղթի կտորը կամ շիշը շպրտելու համար 20 եվրո է, բայց ահա եթե ծամոն է սկսում 35 եվրո են տուգանվում, իսկ եթե հին կահույքը տանում կցում են մի կողմ, ապա մինչև 600 եվրոյի չափով տուժեր նշանակվում։ Իսպանիայում օրինակ սովորական կոթուկը ծխախոտի կցելը տուգանվում է 90 եվրոյով։ Ֆրանսիայում խստի վարկելված է ծովափերին ծխելը, և ահա պարզվում է, որ իսկ եթե հանկարծ կփորձեն աղտոտը շրջապատը, ապա շուրջ 190 եվրո նրանք տուգանք պետք է մուսեն, իսկ եթե անտառն են կեղտոտում, արդեն 1500 եվրո։ Ես սա ասում եմ, դուք խնդրում եմ պատկերացրեք, թե ինչ է կատարվում մեր քաղաքային անտառներում, մեր այդ հրաշալի բնության մեջ, որ մենք գնում ենք Լոռուձոր, գնում ենք Դսեղ շրջակայքը, գնում ենք Հաղպած Սանահին, Վանաձորի կիրճը, գնում ենք հացուտելու աղբի մեջ, իհարկե պետք է տուգանվեն։ Կխոսենք նաև մեր տուգանքի մասին, իսկ մինչ այդ ես շարունակեմ։ Իտալիայում պարզում է գոմախ պտապելու համար մինչև 300 եվրո, իսկ ահա ծխախոտի կոթուկը կցելու համար 25-ից մինչև 154 եվրո։ Իսկ եթե դուք մեքենան կանոնացրել եք աղբամանի մոտ, խոչընդոտելով նրանց, ովքեր կմոտենան աղբամանին, ապա մոտ 160 եվրո տուգանք պետք է տաք։ Շվեյցարիայում նույն ձևով 90 եվրո, բայց 100 եվրո նրանց են տուգանում, ովքեր մոտեցել են աղբամանի և աղբամանի մեջ չեն գցել այդ կոթուկը կամ ձեռքի թուղթը։ Իսկ ինչպես է վերահսկում պետությունը, քաղաքապետարանը, հետաքրքիր է, նաև միջազգային այդ փորձը։ Օրինակ Ֆրանկֆուրտ քաղաքում նրանք ունեն հատուկ աղբի, ուրեմն զանցառուներին հսկող դետեկտիվներ, այսինքն մարդիկ, որոնք թվում է թե զբոսնում են, բայց նրանք աշխատանքի մեջ են, պարզապես հենց որ նկատեցին, որ ինչ-որ մեկը աղտոտ է շրջապատը, անմիջապես ահազանգում են, իրենք չեն բացահայտվում, և հարկ եղած դեպքում նոր վարչական տուժ նշանակելուց հանդես են գալիս որպես վկա։ Հրամում օրինակ հատուկ դրա համար կա ոստիկանական ծառայություն, որոնց բարեկները շրջում են քաղաքում օր ու գիշեր, նույնիսկ կես գիշեր, երբ որ այս կամ այն փողոցում մարդ չկա, այդ բարեկները իրենց ծառայությունը մատուցում են։ Իսկ ահա Շվեյցարիայում կա սանիտարական հատուկ ոստիկանություն։ Ինչու ենք անթատ կոթուկ ասում, թվում է թե անմեղ մի բան է, էլի փոքրիկ ծխախոտի մնացորդը, բայց արի տես, որ մեկ կոթուկը փաստորեն թունավորում է մոտ 6 լիտր ջուր, աղտոտում է 6 լիտր ջուր։ Դուք պատկերացնում եք, անձրև է գալիս, մանավանդ Լոռին քիչ թե շատ անձրևոտ է, նա մանավանդ մարզկետրոնը, այդքան հազարավոր կոթուկներ, 100,000 կոթուկներ, քանի լիտր ջուր են փչացնում, այդ ջուրը ընդերքն է ներծծվում, այդ ջուրը դառնում է մեզ համար սինդրիկ, դառնում է բոլոկի, դառնում է համեմ, հետո էլ ասում ենք սնունդը այսպես չէ, այնպես է, մենք ինքներս կարծեք թե գնում ենք ինքնաթունավորման։ Հարգելի բարեկամներ, մեզ մոտ վաղուց ի վեր այդ տուգանքի ձևը կարծեք թե չէր գործել, բայց ինչպես ասում են փառք Աստծո, վերջապես մենք այս հարցում արդեն չակերտավոր քաղաքակիրներս հասանք այն բանին, որ եղբայր, դու իմ շրջապատը մի աղտոտիշ,
մի փչացրու իմ երեխաների հանգիստը, ես պարտավոր չեմ մանավանդ ամռան ամիսներին գարշահոտ շնչելու կամ ոչ մաքուր ջուր օգտագործելու քո փնտրության պատճառով, մենք սկսել ենք փնտիներին ներել, հա դե ինչ կա որ թող մաքրեն, եւ ամեն ինչ գցում ենք այն մաքրողների վրա, թե լավ չեն հավաքում աղբը, աղբը հավաքում է պետությունը, քաղաքապետարանը, համապատասխան անձը, որի վրա դրված է այդ պարտականությունը, աղբը հավաքում է աղբանոցներից, անհնար է անընդհատ ամբողջ քաղաքով մեկ, ամբողջ գյուղով մեկ, մեր միջքաղաքային, միջհամայնքային ճանապարհներում անընդհատ աղբ հավաքել, եթե դրանք աղբանոցներում չեն, դա նշանակում է, որ եթե մենք ենթադրենք Լոռու մարզում ունենք մոտ 240,000 բնակիչ, 240,000 մարդ էլ պետք է աշխատեն, ամեն մեկը մեկի հետևից գնա, որ նրա գցած թղթերը կամ կոթուկները հավաքի, աբսուրդ է, եւ ո՞րն է ելքը, ելքը ամեն մեկս պետք է հասկանանք, որ մաքուր պետք է պահենք մեր շրջապատը, տնից դուրս գալուց հետո պետք է մեր շրջապատին վերաբերվենք այնպես, որ դա էլ է մերը, իսկապես մերը չէ արդյոք, ահա այդքան ցելաֆոններ կան դաշտերում գցած, պլասմասայի շշեր, մեկի մտքով ասում է, որ իր սեփականաշնորհած այդ հողամասը, արտը, որը բերք է տալիս, այդ շշերը, այդ ցելոֆանը փտում է 100 տարում անթա տոքսիկ գազեր եւ նյութեր արտադրելով, չէ՞ որ իր բերքատվության համար էլ է պատ, գիտեք այն, որ արվեց չի, չի թվում, չի թվում, երբեմն ասում են թունավորվեց ձմերուկից, իհարկե լինում են թունավորումներ, երբ որ համապատասխան միջամտություն է արվում ոչ բարեխիղճ բաջարանոցիտերը ինչ-որ քիմիկատներ է ներարկում պտղի մեջ, բայց կան նաև, որ սովորական ինչ-որ սնունդից թունավորում են, դա նշանակում է, որ այնտեղ, որտեղ աճել է այդ սնունդը փաստորեն, պատահաբար կոնցենտրատները շատացել են, աղբը վաղուց մի հեկտարի առաջ նետած քո այն շիշը, որ մենք շպրտեցինք, ես շպրտեցի, ծածկվել է հողով եւ այդտեղ հանկարծ գնացել, հասել է տվյալ պտղին, սա արդեն դառնում է չարիք, դառնում է համաժողովրդական ողբերգություն, եւ այն 16,000 դրամը, որ այսօր որոշված է հանրապետությունում տուգանել անպարտաշանաշնույն, ըստ իս շատ քիչ է նույնիսկ, հարկավոր է շատ ավելի խիստ վերաբերվել նրանց հետ, իհարկե ես գտնում եմ, որ մեզանում դեռևս այդ համակարգը չի ձևավորված, մենք չունենք ոչ շատուկ դետեկտիվներ, ինչպես պատմեցի, ոչ սանիտարական ոստիկանություն, մի ժամանակ կար վերացրեցին, դրված է կարծեք հասարակական հիմունքներով մեր ու ձեր վրա, իմ ու ձեր վրա, իսկ մենք էլ շատ հաճախ զանց ենք առնում, դա չենք ուզում նկատել, այնինչ ես ուզում եմ հիմա խոսքս ուղղել հատկապես երիտասարդ տղաներին, հարգելի բարեկամներ, երիտասարդներ, տղերք ջան, ո՞նց եք հավանում դուք այն աղջկան, ով նստած նստարանի վրա ժամերով բերան է գցում այդ սեմուշկան, այդպես ասեմ, եւ սկսում է չորս կողմը թքոտել, աղբ արտադրել, ինչո՞ւ է նա ձեզ դուր գալիս, եւ միթե նրա շարմը, նրա սանրվածքը շատ ավելի գերող է, քան այն, որ նա ընդհանրաց շուրթերը ծամածրելով աջ ու ձախ թքում եւ կեղտոտում է շրջապատը, այդպիսիներից կարելի է սպասել, որ նա լավ տանտիկին կլինի, նույն ձևով ուզում եմ աղջիկներին դիմել, ինչու եք հավանում այն տղամարդում, ով այսօր ծխելուց հետո այսպես շպրտում է իր կոթուկը եւ շարունակում է ձեր հետ հաճելիորեն խոսել, դուք հավատում եք նրա հաճելիորեն ասված կոմպլիմենտներին, չէ՞ որ մարդը ինքը ի բնե արդեն անկարգապահ է, խոսքեր չեմ գտնում ասելու, ինչու համար այս թեման բացեցի, մենք ստիպված ենք հուլիսի 29-ին, պես ամսի 29-ին, երկու օր հետո համահայկական, համահանրապետական շաբաթօրյա կանել, ոմանք ասում են լավ էլի մի շաբաթօրյա էլ մեր գլխից կտրում եք, ոմանք բան, եղբայր, մենք ինքներս եթե մի քիչ մաքրասեր լինեինք, երկար ժամանակ չի անցել նախորդ շաբաթօրյակից, ապա կարող ենք, չէ, այսօր շաբաթօրյակ չանել, մի կողմից մաքրում ենք, մի կողմից չենք պաշտպանում, ահա թե ինչու վերջերս մարզպետարանում հատկապես այդ թեմայի շուրջ հրավիրված խորհրդակցությունում
Մարսպետ պարոն Նալբանդյանը շատ տեղին նշեց, որ հարցը այն չէ, որ մենք հավաքում ենք, հարցն այն է, որ մենք պետք է կարողանանք անհանգուրժող լինենք և պահպանենք մաքրությունը։ Վիրավորական է ի վերջո, մենք ձեզ հետ միասին գնում ենք ուրիշի աղբը հավաքելու, հետո էլ այդ ուրիշին նայում ենք, աղտոտելու ձայն չենք անում, ինչ է, մենք ձեր համար վարձված, ավելի շուտ չվարձված հասարակական կարգով ձեր աղբը հավաքողն ենք, ինչքան կարելի ապրել աղբի մեջ։ Ինչու հատկապես ուզեց այդպես շեշտել, գեղեցիկ բանը շատ ունենք, կրկնեմ, Նարեկացի, Խաչատրյան, գեղեցիկ աղջիկներ, գեղեցիկ տղաներ, հոգեպարար վիճակներ, հպարտություն, սմարտ մարզ ենք հայտարարել, լուրը մարզը, իզդա գիտեք, դրա արդյունքը դուք հետո կտեսնեք, թե ինչ իմաստում բան արվեց մարզպետի կողմից, այդ սմարտ դասարանները, որ աշխարհի վերջը նոր տեխնոլոգիաներին է, աժմել ահա որոշվել է դարձյալ համակարգչային գիտություն դասընթացներ անցկացնել դպրոցում, ծրագիրը արդեն կազմում է, դրա կողքին, երբ որ մարդը պետք է ստեղծագործականի ցույց տա, դուրս է գալիս այդ պատանին, այդ երիտասարդը, այդ գեղեցկուհին, և հանկարծ սկսում է աղտոտել շրջապատը։ Վերջում ուզում եմ մի բան ասել, կատուների մեջ ռեֆլեքսով ընդունված է, երբ որ նրանք աղտոտում են, թաթերով ծածկում են իրենց աղտոտությունը, շներն են, որ պատահած ծառի տակ գնում ու ոտքերը բարձրացնում են, մենք պետք է տարբերվենք ի վերջո այդ կենդանական աշխարհից, մեկից պետք է մի բան սովորենք, թե չէ, պատկերացրեք, որ կատուները գիտակցություն ունեն, այն ինչ կմտածեին մեր մասին, իսկ թե ինչ կմտածեին, դա տեսեք ինքներդ։